ՔՊԱ-ականներ, մեծ-մեծ խոսում եք։ Մենք, ժողովուրդը մեզ է ընտրել, տնտեսական աճ։ Ձեզ ընտրել են, աշխատավարձ են վճարում, որ առավոտից իրիկուն ազգային ժողովի ամբիոնից հայր ու որդի Քոչարյանների դեմ ելույթ ունենաք։ Արտահանողները դրան են անհամբեր սպասում։ Վրաստանը հարևան երկիր է, բարեկամ երկիր է, եղբայրական երկիր է, որ Նիկոլը Վրաստանի վարչապետին հանդիպում է, փաթաթվում է։ Բարեկամ երկրի հետ ամբողջ թիմով չեք կարողանում լուծել ընդամենը մեկ ապրանքատեսակի արտահանման հարց, ամիսներով, բայց պետք է կարողանաք 100 տարվա թշնամու հետ խաղաղության պայմանագիրը կնքելուց 5 րոպե հետո առևտուր անել։ Անգամ ասում էին Ադրբեջանով էլ բեռ տեղափոխեն։ Եթե Վրաստանը բեռն է կանգնացնում լաբորատոր փորձարկման, Ադրբեջանը վախենամ մարդկանց էլ այդպես փորձարկի։ Խաղաղության պայմանագիր լինելու շանսերը, կրկնում եմ, շատ փոքր են, բայց եթե անգամ լինի դա, ոչ մի բան մի սպասեք։ Սրանք մի տոպրակի բարեփոխում չեն կարողանում անել, մի աղամանի վերաբերյալ որոշում չեն կարողանում անել, կայացնել։ Թշնամու հետ հարց են լուծելու։ Դուք ընդհանրապես բան չեք կարողանում անել, բացի փողկապ կապել ու տեսախցիկների առաջ ակտիվ մեծ-մեծ ու սուտ խոսելուց։